Ամրան արձակուրդներին արդեն մի քանի տեղ հուշել ենք, ուր կարելի է երեխաներին էքսկուրսիաների տանել։ Այս անգամ եկեք գնանք հայ գրերի ստեղծող մեծ ուսուցիչ Մեսրոպ Մաշտոցի դամբարանի տեղը տեսնենք, որը գտնվում է Արագածոտնի մարզում Օշական գյուղում։ Մեր թագավոր Վրան Շապուհը ու մեր կաթողիկոս Սահակ Պարթևը, տեսնում եք, երեքին են։ Երեքով որոշել են, որ մենք պիտի խոսենք մի լեզվով ու հասկանանք իրար։ Որոշել են, որ մեր ազգի փրկությունը պիտի լինի մի լեզվով խոսելը։ Դրա համար ստեղծվեց մեր այգուբենը։ Ետ ստեղծվեց այգուբենը։ Ոչ թվականին։ Հաստատ գեղաչությունն ասել է։ 31 թվականին։ 405 թվականին։ 500 թվականին։ Դառնա, դիքը կլորացնում դառնա։ 405 թվականին։ Ստեղծվեց մեր այգուբենը։ Ինչո՞ւ է մեր այգուբենը տարբեր մյուս այգուբենների։ Գրում եմ Հ։ Գրում եմ Շ։ Գրում եմ Շ։ Այսինքն ի՞նչ հնչուն արտաբեր եմ, այդ հնչունի գրային ձևը կա, չէ՞։ Ի՞նչ ասեմ, կգրեմ, չէ՞։ Ամեն հնչուն ունի իր գրային ձևը։ Իսկ օրինակ Օշական գրեմ Օշական։ Իսկ մաման ջան, անգլերեն որ ուզում եմ գրեմ, օրինակ Շ, գրում եմ S ու H, չէ՞։ Այսինքն մեր այբեն յուրատվություն հենց դրանում է։ Ամեն հնչուն ունի իր տառային ձևը։ Ու նաև մեր այբենը սկսում է ես եմ Աստված եւ Քրիստոս։ Ես եմ Ալֆա եւ Օմեգա, տառերով զոհ։ Մեր այբենը Եկեք նոր գրաճանաչ դարձած մեր առաջին դասարանցիների հետ շրջենք Սուրբ Մեսրոպ Մաշտոցի դամբարանի վրա կառուցված եկեղեցով։ Ի դեպ, Օշականը աշտարակ քաղաքից ընդամենը 3 կիլոմետր հարավ արևմուտքում է գտնվում։ Գյուղը ունի հնագույն պատմություն։ Ըստ ավանդության, նույն նահապետը ու իր ընտանիքը Մասիսի գագաթից իջնելուն պես տեսնում են Օշականը ջրից ազատված և բացականչում են Օշական, որ նշանակում է երանի մեր աչքերին։ Մամաներ ջան, մեր առաքելական եկեղեցում խաչակուրդ եք բարձրացնում եք աչքերը, երբ որ Քրիստոսին խոցեցին, խաչի ու խոցեցին աչ կողը, դրա համար մենք բարձրացնում ենք մեր աչ ձեռքը ժողովուրդ։ Ծանում ենք երկու մատ երեխե, որտեղ մենք հավատում ենք, որ երբ որ մեր Աստված Պապիկի չավ երկիր, երեխե, համարդ է, համել Աստված։ Այսինքն մենք մեր առաքելական եկեղեցում մաման ջան ընդունում ենք, որ մեր Աստված ուներ երկայությունը ու բնություն։ Դրա համար ճիշտը խաչակնկվելիս ծալենա, որտեղ դուք ընդունում եք, որ համարդ է, համել Աստված է։ Երեք մատն են միացնում պարտադիր։ Սուրբ երրորդությունն է, Հայր Աստված, Որդի Աստված, Սուրբ Հոգի։ Երեխեք, Հայր Աստված վերևում էր, իր որդուն ուղարկեց երկիր, հետո գայսենք, չէ, էսի չի։ Երեքը միասին երկուսը ծալած, անպայման։ Հայր Աստված վերևում, որդուն ուղարկեց երկիր, չան երկիր, հետո մի հատ է Սուրբ Հոգի ուղարկեց, երեխեք, չէ, նկարների մեջ հաստատ տեսել եք, որ բանը, աղավնի աիչն է, գալիս ենք այդ Սուրբ Հոգու կող, նաև մաքրում ենք մեր հոգին, ոչ էլ սրտի մոտա, չէ, հոգի, սիրտնես տեղա, չէ, գալիս ենք մեր հոգու կող, հետո գալիս ենք Աստու կող, ոտև աչնա, ու այդ ամեն ինչը վերջում ես է, ամեն, եղավ։ Ահա երեխաները նաև ճիշտ խաչակնքվելը սովորեցին, ստացան Օշականի պատմությունից տեղեկություն, որի համաձայն բնակավայրերի տարածքում պահպանվել են նախաքրիստոնեական և քրիստոնեական ժամանակաշրջանների բազմաթիվ պատմական հուշարձաններ։ Գտնվելով արշակունիների արքայական ոստանում, Օշականը եղել է նրանց սեփականությունը։ Ըստ Կորյունի, Օշականում գտնվում է գերեզմանատուն, որտեղ թաղվում էին քրիստոնեական հավատի համար
նահատակվածները։ Վահան Ամատունի իշխանը իր ուսուցիչ Մեսրոպ Մաշտոցի դին Էջմիածնից տեղափոխում է Օշական, որտեղ էլ նրա աճյունը հանձնվում է հողին։ 3 տարի անց 442-443 թվականներին Գերեզմանի վրա կառուցվում են եկեղեցի դամբարանը, որը 1875-79 թվերին վերածվում է եկեղեցու։ Երեխաները մեկական ծաղիկ են վերցնում ու առաջանում դեպի եկեղեցու ներքևում գտնվող Մեսրոպ Մաշտոցի գերեզմանին, հայերենի այբուբենի ստեղծողին իրենց հարգանքի տուրքը մատուցելու համար։ Մեսրոպ Մաշտոցը ազնվական Վարդանի որդին էր, ըստ Անանյա Շիրակացու, Ազատի տնից։ Հայաստանում նա ստացել էր հունական կրթություն և տիրապետում էր հունարենին, պարսկերենին, ասորենին, վրացերենին։ 385-88 թվականներին անցել է ծառայության հայոց խոսրով 4-րդ թագավորի արքունիկում, եղել է զինվորական, ապա պալատական գրագիր, իսկ մոտ 395-96 թվականներին դարձել է հոգևորական և մեկնել Վասպուրականի գողթն գավառը, ուր տեղի իշխան շաբիթից ստանալով գործելու ազատ հնարավորություն հիմնել է քրիստոնյական համայնքներ, եկեղեցական դասեր, շրջագայել է նաև Սյունիքում, ունեցել է աշակերտներ, որոնք հետո դարձել են նրա օգնականները։ Այս շրջանում մտադրվել է ստեղծել հայկական գրերը, Աստվածաշունչը թարգմանելու համար։ Վերադարձել է հետո Վաղարշապատ, որտեղ կաթողիկոս Սահակ Պարթևի նախաձեռնությամբ հրավիրվել է հատուկ ժողով և մոտ 404 թվականին միջագետքից բերված Դանիելյան նշագրերով կատարել է թարգմանական ու ուսուցողական առաջին փորձերը։ Այդ ժամանակ ստացել է Վարդապետի, այսինքն ուսուցչի աստիճանը։ Վրամշապուհ Արքայի և Սահակ Պարթևի հրահանգով անձամ մեկնել է միջագետ, հանդիպել նույն Դանիել եպիսկոպոսի հետ, եղել է Եդեսիայում, Ամիդում, ապա Սամոսատում, հանդիպումներ է ունեցել տեղի բարձրաստիճան հոգևորականության հետ, Եդեսիայի եպիսկոպոս Բաբիլոսի, Ամիդի եպիսկոպոս Ակակիոսի հետ, այցելել է Եդեսիայի գրադարան։ Մոտ 405-406 թվականներին Եդեսիայում ավարտել է հայոց գրերի ստեղծումը։ Վկայություններ կան, որ Մեսրոպ Մաշտոցը նաև Օշականում է հիմնադրել դպրոց։ Ձեր հարգանքի տուրքը մատուցեցիք երեխին։ Այո։ Ուղղակի մատուց ասացիք շնորհակալություն, որտեղ տենց ասացինք երբ Խաչատրյան, թե հասկացաք, որ պիտի շնորհակալ լինեք։ Շնորհակալություն։ Երեխեք, հիմա նայում ենք, տեսեք մեր մամաները, որ նկարում են։ Մամաների հետևում տեսնում ենք Մեսրոպ Մաշտոցի պատկերը։ Տեսնում եք ձերքի գավազանը, այդ ձերքի փայտը կոչվում է գավազան։ Գավազանի վրա գիտեք ինչ է պատկերված։ Ինչ։ Օձ։ Օձը գիտեք ինչ է խորհրդանշում գավազանի վրա։ Իմաստություն, միայն շատ-շատ իմաստուն մարդկանց գավազանի վրա է օձ։ Հիմա այս գավազանը ոչ մի չի օգտագործում երեխեք, այսինքն իմաստուն մարդը չունի, պատկերացնում եք։ Ինձ ասեք ինչ է կոչվում Մաշտոց։ Մեսրոպ անունն է հավա Մաշտոցը։ Ազգանունը։ Այդտեղ գրած է Մաշտոց։ Հա գրված է, բայց Մաշտոցը չէ։ Չէ երեխեք, Մաշտոց, Մաշտոց շնորհակում է առաջին ուսուցիչ։ Մաշտոցը հանդիսանելով արարի այսպես անմարական ստեղծողը, նաև առաջին ուսուցիչը, չէ՞ երեխեք։ Այո։ Շատ արագ տաները սովորեցրեց ու սկսեցին թարգմանություններ անել, չէ՞։ Ինձ ասեք առաջին թարգմանից նախատեսությունը, չէ՞։ Շնորհակալ եմ իմաստություն և սրտ իմանալ զբանը սանճարով։ Հիմա բարձրանում ենք վերև։ Մամաները ինչ են եթե ուզում եք, ասեք, ես ինչ ուզում եմ։